Սկսում ենք Հայաստանի ազգային հարավարտական գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանի մամուլի ասուլիսը։ Հարցեր տալ ժամանակ խնդրում ներկայանալ անպայման, խնդրում նաև անջատել ջայն հեռախոսները։ Մինչ հարցերը ես խոսքս փոխանցում եմ Հայաստանի ազգային հարավարտական գլխավոր մարզիչ։ Բարև ձեզ, ուրախ եմ նորից ձեզ տեսնելու։ Ճիշտ ասած, ես ճիշտ եմ համարում սկզբից ես ներկայացնեմ, թե մենք ինչ էինք պլանավորել, ինչ էինք ուզում հասնեինք, ինչը ստացվեց, ինչը չստացվեց։ Ուտեց պատասխանեմ ձեր բոլորի հարցերին, այն հարցերին, որոնք կվերաբերեն ազգային հավաքական։ Նախ սկզբից ասեմ, որ երբ որ ֆեդերացիան հաստատեց, որ երկու խաղ կայանալու է ամսի 24-ին, մենք նախատեսել ենք երկու հավաքը, առաջին հավաքը տեղի տղաներով, տեղի ֆուտբոլիստներով, այսինքն մեկին առաջին հավաքից հետո, իսկ երկրորդը արդեն ընդհանուր մեր կազմով, բայց տեղի հավաքը տեղի չունեցավ մեզ բոլորիս համար հայտնի իրադարձությունների պատճառով, որտեղ գիտեք ճանապարհները ընդհանրապես չեն կազմակերպվել։ Երկրորդ հավաքից առաջ մենք ունենինք, եթե չեմ սխալվում, 31 ֆուտբոլիստ, բայց ֆեդերացիան ձեզ ներկայացրել, որ ֆուտբոլիստներ կան վնասվածքի պատճառով, ֆուտբոլիստներ կային դեր վերջնական որոշում չեն ընդունել, մենք կարողանալ վիզայի խնդիր ունեցավ, չկարողացավ մեզ միանալ, ու մենք մեկնեցինք Ավստրիա 22 հոգով, որտեղ վերջնականին Նարեկ Պետրոսյանը վնասված ստացավ և մեզ չմիացավ։ Իսկ Ավստրիայում արդեն ամսի 28-ին մեզ միացավ Անդրի Կալիզիրը և ամսի 1-ին Կամորը Մալաքյանը և Մակասոսը։ Սա ընդհանուր ինչ էինք մենք ուզում հասնեինք այս հավաքի շնորհիվ, հավաքի օլիմպիական խաղերի։ Նախ առաջինը ինչ խնդիրներ էինք ուզում լուծել։ Մենք առաջինը պետք է ներկայացնենք թիմի մեր ընդհանուր փիլիսոփայությունը, այսինքն մենք ոնց ենք աշխատելու դաշտում, ինչի վրա ենք հիմնվելու, մեր ուժեղ կողմերի վրա հաշվառելով, և երկրորդը թե դաշտի դուրս մենք ոնց պետք է ապրեինք, ոնց պետք է շարժվենք։ Մենք դա պետք է ներկայացնենք իմ ֆուտբոլիստներին։ Երկրորդ խնդիրը, որ մենք առաջ դրել էինք, դա մենք պլանավորել ենք երկու սխեմա փորձարկենք, այդ սխեմայի մեջ ֆուտբոլիստների համագործակցությունը։ Եվ երրորդ խնդիրը, մենք չգիտեք, որ շատ նորեկներ ունեին, ես կարող եմ ասել, լրիվ նոր ֆուտբոլիստներ և համեմատաբար նոր, ինչի նկատի ունեմ, որտեղ ֆուտբոլիստներ կային, որ իրենք խաղում են հավաքական վերջին 3-4 տան, բայց ես իրենց հետ անձամբ ծանր չէի, հա, իրենց տեսել էի խաղի մեջ, Հայաստանի առաջնությունը դրսում, բայց որպեսզի մենք ուզում ենք ընդհանուր ամբողջական կարծիք ունենանք ֆուտբոլիստի մասին, պետք է ինքնաբավարարված մասնակցի կոմարդներին, այսինքն դու տեսնես, թե փոթված առաջադրանքներն ինքը ոնց է ընդունում, ոնց է կատարում։ Այդ առումով մենք ես կարող եմ ասել, որ թիմը իմ համար 70%-ով նոր էր հնարել։ Ու դրանից ելնելով, անհատական ինչ խնդիրը ես դրել ֆուտբոլիստների առաջ։ Ինձ համար երկու շատ կարևոր կետա, որոնց վրա ես պետք է հիմնվեմ։ Դա ֆուտբոլիստների որակն է և իրանց ցանկությունը։ Սա այն երկու կարևոր կետն է, որ առանձին չեն աշխատի։ Մենակ որակով չենք կարող ֆուտբոլ խաղանք, ու մենակ ցանկությամբ չենք կարող։ Ու ես շատ ուզում էի տեսնել ես երկու բանը ֆուտբոլիստերին, որով ես շատ հարցերի պատասխան ստացա այս հավաքից։ Խաղերի մասին սենց ընդհանուր որ խոսամ, ես կարող եմ ասել, որ ինչի ինքը ամբողջական չստացվեց, ու չէ էլ կարող ստացվել, որովհետև էպիզոդներով ստացվեց, ես կարող եմ օրինակ բերել, օրինակ Մալտայի խաղի առաջի 30 րոպեն ինձ թվում է, չեմ ասում իդեալական, բայց այն ինչ որ մենք պարապետներին անում ենք, մենք տեսանք ֆուտբոլիստերի մեջ։ Մոլդովայի խաղի մեջ էպիզոդներ կար, որ թիմը խաղում էր ֆուտբոլը, որ մենք էինք ցանկանում, բայց դա ամբողջական չստացվեց, էս պատճառները, որ ես ձեզ արդեն ասեցի, որ նորեկներ կան, դեռ նոր պահանջներ ունենք, այս պատճառով մեր թիմի խաղը հենց ամբողջական չէր։ Խնդրեմ, եթե հիմա կունենաք հարցեր, Գրիգոր Ավետիսյան, Արմենիա Ռուսթանգերություն, պարոն Մինասյան, ինչպես է ստացվում, որ մեր հավաքականում անընդհատ ստուգողական խաղերը չեն տալիս
Եկուզ մեկ դրական արդյունք վերջին ընկերական խաղերի մասին է խոսքը, նույն Արթուր Պետրոսյանը ևս երկու ընկերական հանդիպում անցկացրեց, և եթե փորձարկումները տալու են բացառապես ոչ դրական արդյունք, ապա մենք չենք կարող այդ ճանապարհով գտնել մեր խնդիրները։ Դե հենց ընկերական խաղերը նրա համար փորձարկումներ ունես տեսնել, որտեղ եթե փորձարկումներ ես անում, այդ ժամանակ արդյունքը մղվում է երկրորդ տուրում։ Եթե մենք փորձարկումներ չանեինք ու խաղայինք այն խաղացողներին, որոնց որ գիտեինք, այդ ժամանակ մենք ուրիշ ձև կսկսեինք խաղը և փոխարինումները կանեինք հաշվից ելնելով, բայց հիմա մենք առան հաշվիներում փոխարինում ենք կատարում, որտեղ մենք ուզում ենք խաղացողներին տեսնենք։ Հիմա մենք 4 նորեկ ունենք, իրենց որտեղ պետք է տեսնենք, ու չենք էլ ուզում իրենց, ուզում ենք շատ ժամանակ տանենք, այսինքն երկու խաղ ունենք խաղային, որտեղ մեկ խաղը կարող է բավարար չլինի, որտեղ միշտ էլ առաջ խաղը կարող է լավ չստացվի, որը ստում է անհանգստություն։ Դրա համար ընկերական խաղերի արդյունքները միշտ ցած ստացվում։ Մենք ես այդքան չեմ կենտրոնացել արդյունքի վրա, բայց շատ մի կարևոր բան կա, որ ես ինչ-որտեղ ձեր համաձայնեմ, որ միակ դրական բանը, եթե արդյունքը դրականանեմ, դա հոգեբանությունն է, իհարկե, որ իրենց վրա ավելի վստահություն են գալիս, բայց եթե մենք հիմա ես ունենա արդյունքի հետևից, ես դեռ ուրիշ կերպ կարող եմ։ Պարոն, նաև մասնագիտական շրջանում, այո, հասկանալի է, մարս չի կայացրած որոշումները, թեկուզ տակտիկական կամ կազմի առումով, բայց երկրպագունները այդպես չեն կարողանում հասկանալ և համակերպել, որ հավաքականը չի կարողանում հաղթել։ Որն է ձեր պատասխանը նրանց, սպասել, թե այլ բան եք պատասխանել։ Մենք սա մեր վերջի երկու խաղն է ընկերական, մենք ունենք արտացոլ խաղեր սեպտեմբերի գիտեք երկու, ու ընդեղ չկա արդեն սպասել, ընդեղ լինեմ կոնկրետ արդյունք, կոնկրետ, ամեն խաղի հաղթանում, ես ալինելու մեր խնդիրը, սպասելու մասին, ստեղ հարդ չկա, իսկ պետք է շատ բան տենել, շատ ինձ ես խավակը ամենը կարող դուր ասեցեք երկու բանն էի զուտեցնեի, ու ինձ շատ ինֆորմացիա է, ինֆորմացիա իրանցից, այսքան ոչ թե փոստալով, ես պետք է նայի պարապմունքներին ու խաղեմ։ Ես այդ ինֆորմացիան ստացամ։ Եվ կարող եք հնարավորության սահմանում այդ ինֆորմացիան բացել վերջին հարցից։ Բայց այդ ինֆորմացիան ինձ բավարար է։ Պողոս Ավենի, Վադիմ Գրչյան, Պարոն Մինասյան, ինչ-որ հավաքականի ուղղից է ձեզ մոտ ամենամեծ մտահոգություն առաջացնում պաշտոնական խաղացողի։ Ես ասեցի, որ մի 30-31 ֆուտբոլիստ էի ես նախատեսել, նախ աստված, որ այդ ֆուտբոլիստները ասեք մի անգամից 5-6 հոգի դուրս մնացին, սեպտեմբերին լինեն կազմ պատրաստ ու լինեն լավ մարզավիճակում, որը որ մեզանից կախված չի, բայց այդ ֆուտբոլիստները երբ որ մենք գրել էինք այդ տեխնացուներին, մենք բոլոր տեղերում դիրքերում լավ կոնկուրենցիա ունեցել, մեր դիրքեր կան 3-4 հոգի։ Միակ մեր խնդիրը մի քիչ դե գիտեք դարպասապայի խնդիրն է, բայց հույս ունենա, որ Գոր Մանուկյանը կապակցվի, Այվազովը մեզ տվելա դրական պատասխան, ուղղակի քննությունը պատճառով չկարողացավ միանալ, ու մենք դեռ հույս ունենք, որ Յուրչենկո մեզ կմիանա։ Այդ մի դիրքն է, որ մի քիչ պրոբլեմատիկա, երկրորդը մեր մոտ պրոբլեմատիկա ձախ պաշտպանի լոտին, այսինքն ձախ ոտքով խաղացողի։ Մենք այդ դիրքը կարող ենք լրացնել Հովհաննես Համարտումյանը, Նույն Գայլ Անդոնյանը խաղացող խաղերին տեսակ, բայց կոնկրետ ձախ պաշտպանին այդ պրոբլեմը ունենք։ Այդ պատճառով ես հրավիրել էի նաև Պետրոսյանին բանանցից, որ ունի ձախ ոչ ու լավ պարտություն է թողնում, ու խաղերում ես նայեմ, ցավոք սրտի վնասված ստացող չմասնակցեց։ Պարոն Մինասյան, որտեղ ընկերական խաղերը ձեր առջև այն նպատակներին հետապնդում, տակտիկական դիրքային ֆուտբոլիստների ուսումնասիրելու, ամեն դեպքում առաջիկա պաշտոնական խաղերից առաջ ընկերական խաղերը հաշվի առնելով, ինչ կասեք մեր հավաքականի մարտունակության մասին, մենք ինչի ենք ունակ լինելու ազգերի դիտարին։ Ես արդեն պատասխանեցի ինչ-որ չափով այդ հարցին, ես ուզում եմ իրանց մոտ ցանկությունս տեսնել, առանց որի ես ուզում եմ իրանց աչքերի մեջ գրակ տեսնեի, ես դա տեսա։ Այն ինչ տեսա։ Ոչ 90 րոպե նորից եմ ասում, էպիզոդներով տեսա, բայց կա լավ բան, որի վրա մենք պետք է հիմնվենք,
Ունակ ես նոր մեկ ուսումնասիրում եմ նույն ստատիստիկան այդ խաղերի, երկու խաղերի և անցած խաղերի Լիտվայի և Էստոնիայի դրական թերաշարժ կա դեպի առաջ։ Չնայած ինձ ստատիստիկայով այդքան չեմ հիմնվում, ես համար կարևոր է նա ինքն ինչ որ ես տեսնում եմ խաղի ժամանակ։ Դե իրանց մոտ շատ դրական թերաշարժ։ Ամեն դեպքում հաշվելով թե մարդունակությունը, թե խաղաղությունը, ինչի ենք ունակ իրենք ասկերի մենք պետք է մաքսիմումի հասնենք մարզերի գայում։ Եթե հաշվենք ամեն ինչ բարենպաստ լինի, մենք ունենալու ենք 8 խաղ։ Այսինքն դա լինելու է մեր համար 8 փոքր եզրափակիչ։ Բոլոր խաղերը, բոլոր խաղերը մենք խաղում ենք հաղթելու համար, բոլոր անխտիր, որտեղ այդեն մրցաշարնա, որտեղ թեկուզ ոչ ոքին մեկ կարող է մեզ մեծ խնդիրների առաջ կանգնել։ Համար մենք 8 խաղ բոլոր խաղերը կարող ենք հաղթել կինը չի գոհացնի։ Պարոն Մասին, Քրիստինա Խաչատրյան, Հայկական ժամանակ, Յուրչենկոյից լսեցիք, դուք ձեր հարցազրույցում նշել եք, որ հավաքական խաղալու գլխավոր նախապայմանը հայրենասիրությունը։ Արդյոք այդ դարձավ ֆուտբոլիստի մոտ կա այդ հայրենասիրությունը և նրա որակների մասին կուզենայի խոսել, արդյոք ինքը դերակատարած չի։ Ինքը ունի մեծ ցանկություն, ունի շատ մեծ ցանկություն, ուղղակի միած այդ խնդրեմ, եթե այդ լեգիոների խնդիրը կա, եթե ինքը փոխես թիմը ունդավ էլ լիմիտի տակ, հնարավոր է ինքը չխաղա, իսկ ո՞ւմ պետք է դարպասապա, որ առանց պրակտիկայի պետք է հավաքական, այսինքն մեր ու իր առաջի խնդիրը, որ ինքը իր թիմում խաղա, պրակտիկա ունենա։ Իսկ ինչ վերաբերում է գերագնահատված, ես չեմ գտնում գերագնահատված, ու ես չեմ էլ մտածում, որ ինքը կարող է գա ու լինի մեր առաջի համար, դա էլ այդքան վերջնական չէ, բայց բարձրակարգ դարպասապա ուրիշ խաղում պրեմիեր լիգայում, ով կհանդրեր ուտես դարպասապարից, չեմ կարծում, որ ինքը գերագնահատված, որտեղ ես եւ 5-6 խաղ նայել եմ երեխաներից, սկզբից մինչև վերջին 50 րոպե, ինքը իրոք լավ դարպասապար։ Բարոյան, ասում եք հարցը նաև հավաքականի արդյունքի մասին, ասացիք մաքսիմումի եք ձգտելու, ինչ ավելի կոնկրետ կարելի է այդ մաքսիմումը խմբից դուրս գալ նեղ ուղեգի նվաճելու։ Դե ես ասացի, եթե մենք 8 խաղ հաղթում ենք, ուրեմն ուրիշ արդյունք չի կարող լինել, որտեղ մենք ունենք 6 խմբում խաղ և 2 մեկ եզրափակիչ, 3 եզրափակիչ, դա եղավ 8 խաղ։ Եթե մենք դեռ հաղթում ենք բոլորը, վերջնական արդյունքը պարզվում է։ Իրանա Ալեքսանյան, Տոտարթուրը։ Պարոն Մինասյան, ասացիք, որ ձախպաշտպանի դիրքում խնդիր կա, ինչու հավաքական չի իրավիրվել Գարիկ Դաղբաշյանը, ինչպես նաև Արթուր Եդիգարյանը, Գևորգ Կասպարովը, Արտակ Գրիգորյանը։ Գարիկ Դաղբաշյանը այն առաջնության խաղը ես որ նայել եմ ու այն խաղը ինքը ցուցադրել է, ինչ չի բավարարում ես կա, դա չի նշանակում, որ ինքը հավաքականի տեխնիկա չի։ Ինչ կանխված մենակ, ինչ վերաբերում է Կասպարովին և Արթուր Եդիգարյանին, այս պահին իրանցից ավելի լավ ֆուտբոլիստ են խաղում հավաքականում, որոնք ավելի մեծ օգուտ կտան հավաքականին։ Պարոն Ռաֆայելյան, Լիգարի Մուզեյը, պարոն Մինասյան, հավաքի ընթացքում մի քանի ֆուտբոլիստներ կային, ովքեր ընդհանրապես ժամանակ չստացան կամ ստացան շատ քիչ, դուք ինչպես կբացատրեք ձեր այդ որոշումը ու ընդհանրապես ինչ տպավորություն ստացաք նրանցից, և ևս մեկ հարց, արտերկրից հրավիրվող ֆուտբոլիստների ցանկը, մինչև ես ինչ որ կա, դրա շուրջ եք արդեն ծավալվելու, թե էլի կան նոր անուններ, որոնց մասին մենք տեղյակ չենք, բայց դիտարկում ենք։ Երկրորդ հարցից երևի սկսեմ, նոր անուններ գտնելը դժվար է, որտեղ այն ժամանակ, երբ որ այդ հավաքականի բարոնների որոնք ունեն և տեղյակ եք, ինքը զբաղվում է, ու այն ցուցակը, որ մեզ տվեցին, այս 2 ամիս առաջ, իրանք լավ ուսումնասիրել էին ու լավ նայել էին, թե որտեղ, նույնիսկ ինչ-որ հայ նման ազգանով ֆուտբոլիստներ էին գտել և կապնվել էին, պարզվել էր իրանք հայ չէին։ Չեմ կարծում, որ մենք նոր անուն կգտնենք, ինձ թվում է այս էլ ֆուտբոլիստներ են, որոնք որ կան ֆուտբոլիստներ, որոնց հետ դեռ շարունակում կապը, ուզում ենք առաջ դիանալ, հա, կա, այդ ֆուտբոլիստները կան, դեռ շարունակում
բայց չեմ կարծում, որ նոր անուն լինի, որ հանրությունը դրանց առաջի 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 հարցը հավաքի ընթացքում։ Հա, գիտեք, կան ֆուտբոլիստներ, որոնց համար արդեն լինելով հավաքականում եւ մարզվելով արդեն իրենց համար դա բավարար է։ Բացի դրանից, մեր համար ես չի ասում ինֆորմացիա, որ այդ մարզական պրոցեսը, որ կա, մարզումները, դա մեր համար այսինքն մի պրոցեսը, որը բոլոր հարցերի պատասխանը տալիս է։ Որտեղ եթե մենք գիտում ենք, որ այստեղ բոլոր լավագույններն են լավիված, իսկ երբ որ ֆուտբոլիստները օրինակ նույն դիրքի աչքի սա պաշտպանում ենք 4-7, իրար հետ խաղում ենք, պարտքի ընթացքում արդեն դու կարծում ես, որ ֆուտբոլիստը կարող է խաղալ սկզբից, որը կարող է փոխարինման դուրս գալ, իսկ որը կարող է լինի 4-5-րդը, որը գնացածքի պատճառով կարող է թող ինչ-որ մեկի միանալ հավաքական։ Այդ առումով որոշ ֆուտբոլիստներ ժամանակ չստացան, որոշ ֆուտբոլիստներ չստացան։ Հա, ես հասկանում եմ, որ դուք հետևությունները արել եք, հենց հասնում եմ, որ դուք ինչ տպավորություն ստացաք այն ֆուտբոլիստներից, ու մենք հասկանում ենք Ռումյան Հովսեփյան, Գերամ Արությունյան, հետ են ֆուտբոլիստներն են, ես նախորդ գոլացի, ես իրանց հետ ուղակի տեսել եմ իրանց խաղը, ես չէի աշխատում։ Ինձ ավելի հետաքրքրի է մարզական պրոցեսը, իրանք ոնց են ընդունում նրա առաջադրանքը։ Գերամ Հարությունը այս պահին դեռ չի ցուցադրում այն որակները, որը կարող է հավաքականի համար, բայց նորից կրկնեմ, ինքը իր ինիշիացիան կենտրոնում է, որտեղ ինքը լավ հանդիպում է անցկացնում Հայաստանի հաշվությունում։ Ինչ վերաբերում է Ռումյան Հովսեփյանին, կան մի քանի պահանջներ, որի մասին ես իրան ասել եմ, ինքը դեռ պետք է դա այդ կոմպոնենտը ավելացնի, որպեսզի կարողանա օգուտ տալ։ Դավիթ Մանտրեշյան, Ֆուտբոլ Պլյուս, Պարոն Մինասյան, այս հավաքի ընթացքում, հա, խաղալու հնարավորություն ստացան ապաստանում հանդես եկող նորեկներ, հա, նրանց խաղն ինչպես գնահատեք ու ինչ է կարծում ապագայում նրանք որքան օգտակար կլինեն մեր հավաքականի համար, նույն Արարատը, նույն Չալիշերը, այլ միշտերը։ Չէ, սովորություն չունեմ գնահատելու, բայց քանի որ նորեկներ են, կասեմ շատ կարճ, Յագանը և Գալիզիրը իրանք հենց այս պահին պատրաստ են միանգամից խաղալու հավաքականին, ինչ վերաբերում Էդգար Բաբայանին և Արարատին, իրանք դեռ ավելացնում տեղ ունեն, մանավ որ իրանք երիտասարդ են, բայց իրանք մեծ պոտենցիալ ունեն, շատ մեծ պոտենցիալ։ Հարցակալը նաև հավաքի ընթացքում Եվրամովսյանի հետ հանդիպեցիք, հա, այդ հանդիպման մասին ինչ կասեք, ընդհանրապես ինչ որքանով նկարող եք։ Ինչ շատ կարևոր է, ինքը երկար դաթարից հետո միանալ հավաքականին, ոչ չէ խաղում, չէ մասնակցում ուզումներին, բայց այն նորոգ է, որ կարա օրը, որ կարա հավաքականում, ինձ համար շատ կարևոր է, ու ինքը շատ մեծ ժամանակ է ծախսում հավաքականի հետ, երեք օր եթե չեմ սխալվում, էլ չէ, արդեն ինֆորմաց, ու այն շփումը, որ ես տեսնում եմ տղաների հետ, ինձ դրական ինձ կյանք, ու շատ ես առնում դրական էր, որ ինքը Պարոն Մինասյան, իհարկե շատ ես եմ կարևորում հավաքականի մտնորոգը, գիտեմ, որ դուք եք դրան մեծ ուշադրություն դարձնում, այլուհանդերձ Յուրան իր որակներով, հարձակվածական որակներով, ինչ եք կարծում, կհամապատասխանի հավաքականին և կարողանա այն։ Հենց իմ առաջի հարցազրույցի ժամանակ ասել եմ, ոչ մեկ Յուրային իր ազգանունի անունի համար չի հրավիրել հավաքականին, ես այն ժամանակ ասել եմ, թե ինքը ցույց տա այն որակները, որը որ կարող է ցույց տալ, նույնակ կա, մենք անպայման հրավիրել ենք, ուղղակի ես ինչ եմ հույսով լցված, որտեղ այն առանձնացրեցի, որ ես իր հետ ունեցել եմ, ինքը շատ բարձր մոտիվացիան ունի, շատ, երբ որ ինքը ձեր հետ շփվի, երևի դրա մասին ավելի հանգամանալից կասի, բայց իր մոտիվացիան շատ բարձր է, ինքը շատ մեծ ցանկություն ունի հավաքականին տալ իր մաքսիմումը, ինչքանով որ դիմավորը, իսկ դա արդեն մեծ։ Պարոն Մինասյան, այս հավաքների արդյունքների ձերնելով կան ֆուտբոլիստներ, որոնք այլևս չեն հրավիրվի հավաքական և արդեն սահմանի ձեր ներքին հարաբերությունից։ Կան, իհարկե, կան, որտեղ ձեր մենք ունենք, եթե բոլոր ֆուտբոլիստները, ովքեր պետք է այս համաձայնություն տան կամ վնասված չունենան, եթե եղան, մենք մեր տեխնատուները 30-ից ավելին են։ Դե նկատի ունեմ դուք արդեն ինչ-որ… Կան, ինչ-որ տպավորություններ կան, բայց քանի որ դեռ երեկամի ժամանակ ես օնլայն չեմ կարծում։ Ինչպես կա ինչ-որ բաներ նախնական պլաներ կա, բայց երբեք չենք իմանա, թե ինչ կլինի երեխամիս հետո, որտեղ նորության փոխվում բաներ կա, որը որ մեզանից կախված չի, եթե ֆուտբոլիստը վնասված կանոնը կամ օրինակ ես շատ եմ ուզում Ռուսլան Կորյանին հարավիրել, բայց ինքը 6 ամիս ոչ էր,
ու եթե ինքը թիմ ունեցավ, ինքը հանգանում է արյունը, որտեղ ես իրավորապել եմ դուր է դարիս։ Դրեմ ասեմ, չենք մանա երեկ ամսետ ունչ իրանց մենք վերջին տարիներին այդ դուխը խաղադաշտում թիմային ասեմ չենք տեսնում, արդյոք նման հասկ գնալք։ Հավաքը հենի խմբիթարենն ա միանշանակ տենց էլ մնալու է, ոչ փոփոխություն չի լինի, որտեվ ես իմ գործողությունից շարգում եմ, նորից հիմա վերադառնում ստատիստիկային, մենք ինչ որ համեմատել ենք նախորդ խաղերին ու հիմա, իրա մոտ բոլոր ցուցանիշները շատ բարձր են։ Գիտեք, լիզեր ասվածը տարբեր ձև արում, կա խաղով լիզեր, կա ուղակի, թե հանդերցանին լիզեր, հեն ինչ-որ ինքը ծույց հատում ես, ու հեն ինչ-որ ես տեսա ես երկու խաղարին, ինձ լրիկ բաղում է։ Պարոն Մինասյան, ձեր երկու խաղերի սխեմա փորձարկեցիք այս երկու խաղերի ընթացքում, ասեք ձեր տպավորությունները, որով ավելի հարմար կլինի խաղալ ազգերի լիգայում և արդյոք դա հիմնական սխեմա է լինելու, թե կախված մրցակցից հնարավոր փոփոխություն լինի։ Մենք այդտեղ ունենք հիմնական և ալտերնատիվ, բայց չեմ ասի, որն է հիմնական, որը ալտերնատիվ։ Այդ մեկ, երկրորդը ես բազմիցս ասել եմ, որ ես սխեմաներին ոչ թե նշանակություն չեմ տալիս, իմ համար դրանք երկրորդ տեղում լինում, իմ համար կարևորը ֆուտբոլիստներն են սխեմաները, որտեվ օրինակի համար է 4-2-3-1 սխեման, դու կարող ես ֆուտբոլիստների դիրքերով կամ ֆուտբոլիստների անուններ փոխելով դարձնել կամ շատ հարձակվող կամ ամառային պաշտպանող, հենց որ այդ սխեմաները այդքան էլ խնդրի չեն։ Բացի դրանից այդ սխեման կարևորը ավելի շատ պաշտպանության ժամանակ, հարձակման ժամանակ ինքը ավելի շատ կազմակերպված քաոս է դառնում։ Բայց Մոլդովայի հետ խաղի ժամանակ 7 ֆուտբոլիստներ կարելի ասել ավելի շատ պաշտպանողական ոճի, քան հարձակվողական։ Ինչ կարող է դատալ մեզ, արդյոք ազգերի լիգայում ունենք մրցակից, որի դեմ կարող ենք նման ֆուտբոլիստերով, նման խաղային սխեմայով խաղալ։ Մենք երկրորդ խաղակեսին, եթե ուշադրեք եղել, խաղացել ենք Հիտալիան ավելի հետի, չէ՞։ Այդ մեկ, երկրորդը ես չեմ կարծում, թե Գայել Անդոնյան և Արարատը իրանք պաշտպանողական ոչ են։ Իրանք պաշտպաններ են, բայց իրանք հարձակվողական ոչ են, որի անգամ, որի մեջ ես մեկ անգամ եմս համոզվել եմ պարապմունքների ժամանակ։ Հենց որ էլ եմ ասում, ցանկացած սխեմա կարելի է դարձնել ավելի հարձակվողական ոչ են։ Բարմուն ասեմ, կնշեք թե մրցակիցներին ազգերի լիգայի մրցակիցներին ուսումնասիրելու ինչ գործընթաց է վարելու, մեր դեպքում կարծեք խաղերը դիտելու, բանտարանի ֆուտբոլիստների հետ։ Դրա կարիքը հիմա չկա մեկնելու, որտեղ մենք ունենք մի ծրագի, որը ֆեդերացիան ես տրամադրել է, որտեղ ցանկացած ինֆորմացիա անհատական ֆուտբոլիստերի մասին, թիմերի մասին, հավաքականների, իրենց ակումբների կա, այնտեղ շատ մանրակրկիտ ու հիմա այդ պրակտիկան այդքան չկա գնալ խաղ նայելու։ Ինչ-որ ինֆորմացիան ավելի հավաքվում է։ Չնայած ասեմ, որ մենք այս Ջիբրալտար, Լիխտենշտայն և Մակեդոնիա այս ընթացքում իրանք խաղեր չխաղացին։ Այսինքն մենք իրանք չտեսանք, իրանք վերջի խաղերը, եթե չեմ սխալվում, եղել է հատ ամսին ընթերական խաղերը։ Բայց ինֆորմացիան անպայման ուղիղ հավաքելու վրա, ըստ որի մենք պատրաստվում ենք արդեն խաղի, ըստ որի կորոշենք, թե ո՞ր սխեմայով ենք խաղալու, ինչ կազմով ենք խաղում։ Ճիշտ է, նշեցիք, որ բոլոր հանդիպումներն երկրափաճիշ են, բայց կարծում եմ բոլորիս համար է, որ խմբում մեր հիմնական մրցակիցը Մակեդոնիայի հավաքականն է, լինելու առանձին այսպես մոտեցում Մակեդոնիայի հավաքականին, նրանց ավելի շատ ուշադրություն դարձնել, քանի որ այն ուժը, որը… Հասկացա, գիտեք, ես երբեք չեմ անջատելու ուժեղ թույլ, դա ինձ համար լինելու է ուղղակի մարտավարության խնդիր, որտեղ ամեն թիմ ունի իր ուժեղ թույլ կողմը, ու ամեն թիմի դեմ լինելու է հարմարություններ և անհարմարություններ։ Եթե նույն հիմա տեսեք, դուք ուսումնասիրեք վերջին արդյունքները, ասես Լյուքսեմբուրգը կարող Վրաստանի հաղթի կամ Կոսովոն կարող Ալբանիայի հաղթի, էլի մենք որ դա հա թղթի վրա կան ֆավորիտներ և ասենք երթապաշտներ, բայց մենք պետք է հասկանանք ֆավորիտի դեմ ոնց ենք խաղում, երթապաշտը ոնց ենք խաղում, այն ուշքը սա է։
Իսկ որ մտածենք, որ սկսենք խաղերը տարանջատել, այդ լավ բանի չի բերի։ Ուղղակի մենք ունենալու ենք խնդիր կոնկրետ խաղի վերաբերյալ, եւ փորձենք այդ խնդիրը լուծել։ Պարոն Մինասյան, շատ քիչ ժամանակ եմ մնացել ազգերի լիգայի մեկնարկին, ինչ ծրագրեր ունեք իրականացնելու մինչև ազգերի լիգան, այսինքն նոր հավաք հնարավոր է լինի կամ ոչ։ Նոր հավաք, եթե լինի, միայն ես ուրախացի, որ մենք կանավորենք տեղի ֆուտբոլիստերի Հայաստանի հանդես եկող, դա կլինի, բայց դրսի ֆուտբոլիստերին հրավիրում հնարավորություն չունի։ Դա հարցը վերացնող հարց, արդյոք մինչև խաղերի մեկնարկը սպասվում է եւս մեկ ընկերական հանդիպում, եթե կա ինչ-որ արդեն որոշված բան։ Ոչ, չի լինի։ Ասեմ, չի լինի, որովհետեւ այդ օրը չի կապված բնական։ Նախ Բերեզովսկու մասին իր աշխատանքը շատ բարձր մակարդակի վրա էր, ինչ որ ես տեսա, ինչի՞ սկսում 4 մարզում եք ունեցել բացի խաղերից։ Ես տեսնում եմ, որ դիպասապաններն ինչ ոգևորությամբ էին աշխատում։ Ու այն ինչի մասին, որ մենք զրուցում էինք միշտ մարզումներից հետո, խաղից հետո, Բերեզովսկին իրոք շատ բարձր մակարդակում շատ։ Ինքը ցանկացած թիմ կարող է ղեկավարել, չեմ ասում, որ ես գլխավոր մարդի, դա կլինի իրավորոշում, բայց ինքը շատ մեծ փորձ ունի, շատ լավ հասկանում է ֆուտբոլը, շատ մանր բաներ է տեսնում, դետալներ, այդ շատ ուրախալի է։ Ինչ վերաբերում է ինձ, եթե ես չունենայի այդ երանգ ու այդ ամեն ինչը, ես հաստատ չէի գա, ես չէի ղեկավարի, ես չէի լինի հավաքական գլխավոր մարդի, բայց մի բան կարող եմ ասել, որ բայց բաներ կան փոխվել, բնականը մարդը փոխվում է, ես չեմ կարող լինեմ 4 տարի առաջ ու հիմա նույն մարդը, որտեղ կյանքը առաջ է գնում ու իրեն զարգանում է։ Կարող եմ ասել նաև պետք է չի, որ մենք բոլորս հիշողություններով ապրենք, որտեղ մեր ազգը մի քիչ շատ սիրում է գնել հիշողությունները հետերից։ Այդ կապածը թե լավ, որտեղ ոչ լավ հիշողությունը, ոչ էլ վատ, ինքը ապագայի վրա շատ վատ ազդեցություն ունի։ Իսկ իմ համար ավելի շատ հետաքրքիր լինելու ներկան, ես հիմա ինչ եմ անում։ Ինչ եմ սպասում ապագայից։ Ինձ անցյալը տենց չի հետաքրքրում ընդհանրապես։ Չեմ ասում բոլորովին, մարդ բնավորությունը չի փոխում։ Մարդ արյան մեջ ինչ կա, էդի ծնել, հա։ Բայց մարդ փոխում է իր պրինցիպները, էդի բնականը, որտեղ մենակ անխիտ մարդ իր պրինցիպները չի։ Ընդհանրապես սա այդ մարդը բնավորության ունի։ Ասացիք հիշողություններով պետք չի ապրել, բայց ամեն դեպքում հասարակություն են ձեր հետ կապելով հավաքական հիմնական հաջողությունները, մեծ սպասելիքներ ունի ձեզանից, դա որքանով է ձեր համար դրացուցիչ ճնշում կամ մոտիվացիա։ Չէ, ես սպասելիքների մասին չի ասում, իհարկե սպասելիքների, անձամբ իմ սպասելիքներն են, անձամբ խաղացողներն են։ Ու ես մի կարևոր բան ասեմ, որ խաղացողները հիմա սովորել եմ, նաև իմ հետ զրուցում ասեցին, որ մենք պատասխանատվությունը պետք է բոլորս հավասարակ տեսնենք, ոչ թե չի գրի մեկի վրա կամ մեկի վրա։ Թե հաղթում ենք բոլորով ենք հաղթում, պարտվում ենք բոլորով։ Խոսքը սպասելիքների մասին չի, ես չեմ ուզում ուղղակի մենք կենտրոնանանք անցյալի վրա, որտեղ հիմա ուրիշ իրականություն է, ուրիշ իրողություն է, ուրիշ ֆուտբոլիստներն են հիմա։ Դրա ընդհանրը ես սա եմ ուզում ասել, թե չէ, իհարկե հա։ Ամեն դեպքում նրանց սպասելիքները ձեզանից մեծ է, դա ճնշում կամ մոտիվացիա։ Եկեք սպասելիքները բոլորիցս շատ են, ինձանից, ֆուտբոլիստներից, ձեզանից, մեր երկրպագուից, ոնց ես շատ եմ կարևորում, որ դուք Պարոն Մինասյան, Կարլեն Մկրտչյանը այն ժամանակ երբ գլխավորում էին քաղաքականի նախնին կարևոր ֆուտբոլիստներին կներկան։ Ռաֆայել Խալասյանը ֆուտբոլ կետքում։ Հա։ Կարլեն Մկրտչյանը ձեր նախկին գլխավորած հավաքականի կարևոր ֆուտբոլիստներից մեկն է, հետո երկար ժամանակ վնասվածքների պատճառով չէր կարողանում մարզավիճակ հավաքել։ Ինչ տեսակ նրա մոտ այս ընթացքում նախապես նրա պատրաստվածությունը այս պահին հավաքականի մակարդակին է։ Պատրաստվածությունը իդեալական չի, բացի չի, բայց ես իր մոտ տեսնում հսկայական փորձ այս մոտ ավելի։ Ինքը շատ, ասենք, հասուն ֆուտբոլ է խաղում, բնական է։
կտենց լավ թիմերում է հանդես եկել ու պրեմիեր լիգայում Ռուսաստանը, բայց իհարկե ինքը տեղ ունի ավելացնում ու ավելի շատ դա կապված է ոչ թե տեխնիկա-տակտիկական իրավորակների հետ, իր ֆունկցիոնալ այն բանը, ինչը որ ցույց տվեց միջազգային ասպարեզում, դա բավարար չի լինելու, այսինքն այդ կոմպոնենտում ինքը պետք է ավելացնի։ Մնացած առումով ես նորից կրկնեմ, ես տեսա հասունք ուղում ես Պարոն Մինասյանը Սավակի ընթացքում ոմանք հատ արտեսեք քնդիների պատճառով բացակայությունը ու Սարգիս Սավումովսիսյանը, նրանց այդ ֆուտբոլիստների բացակայությունը որքանով խանգարեց ձեզ, հա, առավելագույն նստանալ ես Սավակից։ Այնքանով խանգարեց, որ ես ասացի, որ ինձ սկզբից ներկայացրել ենք թիմի դիմում, շատ իրանց ինձ թեորիա աշխատանք ենք ունեցել, ես կուզեի, որ դրանք իրենք լսեին, կապված մի սխեմաների հետ կամ մեր խաղային պրինցիպների հետ, ոնց ենք խաղում պաշտպանությունը ոնց հարձակման, բայց այն նոր ֆուտբոլիստները, որոնք կլինեն հավաքականում, չգիտեմ, 7 հոգի, 6 հոգի այդ հավաքին, իրանց համար մենք առանձին նորից կազմակերպելու ենք այդ աշխատանքը, որտեղ իրանք պետք է հասկանան, թե մենք ինչ պրինցիպներով ենք խաղում, ինչով ենք առաջնորդվել։ Լուսինե Գալստյան, Total.com.kr-ում Պարոն Մինասյան կխնդրեի նորից վերադառնանք Արթուր Մինասյան մարզչին 2013-ին և դուք հրաժարական տվեցիք քաղաքականի մարզչի պաշտոնից, ասացիք, որ ձեզ պետք է ամենօրյա մարզչական աշխատանք, որի հնարավորությունը կարող է տալ ակումբային աշխատանքը, գուցե բառացի չեմ հիշում, բայց մոտավորապես այդպես, ու եղավ ֆուտբոլի փորձը, այդ փորձառությունը ձեզ ինչ է տվել, ինչ սովորեցիք այդ ընթացքում, որը կարող է օգտակար լինել հավաքականին կամ չէ, ու նաև համեմատություն անցկացրեք, որ մեր ձեզ համար ավելի հոգեհարազատ։ Ինչ որ ես մինչև ֆուտբոլը ակումբային ֆուտբոլում չէի ման, չէի աշխատել, այսինքն ես երկու աշխատանքն եմ գիտել ու գիտեի, թե իրանք պրինցիպալ առումով ինչով են իրարից տարբերվում։ Ինչ վերաբերում է ֆուտբոլին, ցանկացած աշխատանք, ցանկացած նույնիսկ բացասական բան, դա լավ փորձ է մարզչի համար, որտեղ դու երբեմն տեսնում ես բաներ, որ մտածում ես, որ ես ինչ չէի անում երբեք, ես ինչ չէի մտածի։ Այդ առումով իմ համար շատ դերնավոր էր այդ ֆուտբոլի փորձը, որտեղ բաներ կար, ես չկարողացա հարմարվել ուղղակի դեր, կապված հենց, որտեղ ֆուտբոլում բաներ կան, որ ցանկացած տեղ նույնն է կապչում, որ Ազաստանում ես, Հայաստանում թե Ֆրանսիայում, ու եթե դու դրան դեմ ես գնում, դու իրեն բաներից ես չկարողացա, դեռ մարդ ինչ որ առումով իմ աշխատանքը դեռ չստացվեց։ Այս նորից կրկնեմ, դա իմ համար մեծ փորձ էր, մեծ փորձ։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասը։ Այդ փորձառությունը ցույց տվեց արդեն, ասացի, եւ համեմատությունը որն է ավելի։ Քիչ առաջ ասացի, որ ես հիմա առաջվանը չեմ, ոնց որ 4 տարի առաջ։ Ու ես մեկ անգամ ես կրկնեմ, որ ես ունեցել եմ առաջարկներ, ես առաջարկներ, դրանից Ղազախստանում։ Ակի ինձ կարևորը, թե թիմի նորեն ասեմ, որը որ խնդիրներ ասում թիմի առաջ, իր դրած խնդիրները ինչ խնդիր առաջ է, ինձ այդ աշկի հետ է աղկի։ Պարոն Մինասյան, ձեզ համար որպես մարզիչ իհարկե ընկերական խաղերում ավելի կարևոր այլ բաներ կան, քան արդյունքը, բայց ֆուտբոլասերի երկրպագուի համար, ով տարվա մեջ հազվադեպ անգամները հետևում ազգային հավաքականի խաղին, կարևորը միանշանակ նաև արդյունքն է։ Բոլորս էլ հասկանում ենք, որ պատրաստում ենք ազգերի լիգային, բայց նաև ուզում ենք ընկերական խաղերում ուրախանալ հավաքականի հաղթանակներով։ Հիմա երկրպագուների շրջանում բավականին մեծ է հիասթափությունը, ինչպես կարող եք իրենց ոգևորել ու հուսադրել ազգերի լիգայից առաջ։ Դե հիասթափությունը նրանից էր կախված, որ դե ասացի, անցյալով եք ապրում, դրա համար է տենց հիասթափություն կա, ախր։ Որտեղ ներկայում արդյունք չենք ես չեմ ասում, թե մենք մտնենք ու ինչ-որ արդյունքի մասին չէինք մտածում, բայց մենք այդքան շատ դրա վրա կենտրոնացինք։ Եթե ես հիմա չանը եմ փորձարկը, ես երբ պետք է անեմ պաշտոնական խաղերի, այդ առաջին է։ Երկրորդը նեն չի, որ իմ ժամանակ էլ մենք բոլոր, եթե չեմ խալում, երեկ ավելի վատ ստատիստիկա ենք ունեցել ընկերական խաղերի, չէ, Լիտվայինը պարտում 3-0 կամ բան, բայց հետո գալիս էին
ասենք պաշտոնական խաղի դուում են աստվածը մենք հիմա ասենց լինենք իրականին ապա պաշտոնական մենք խաղենք բայց ես ասել եմ կրկնում ես ինչ որ մի բա ես մենք էլ մեզ դնում ենք ասենք երկու տարի տեղը հասկանում եմ որ իրանք ուզում են բացի արդյունքից ես լավ շատ լավ հասկանում եմ որ իրանք նաև ուզում են լավ խաղ տեսնել հարցակողական ասենք կրակոտ խաղը ես դա էլ եմ լավ հասկանում Ես չեմ բացառում, որ նաև լավ արդյունքի ժամանակ էլի դժգոհություն լինեմ, որ ասեմ հաղթեցին, բայց լավ չէին խաղում։ Ես դա էլ չեմ բացառում։ Ես այդ ամենի շատ լավ հասկանում եմ։ Դրա համար իմ համար կոնկրետ է առաջադրանքը։ Մենք պետք է հաղթենք այդ 8 խաղերում։ Պարոն Մինասյան, մարզումների ժամանակ ֆուտբոլիստները կրում էին ստաց սպորտի ժիլետները, GPS տեխնոլոգիաների հետ կապված։ Խնդրում եմ, եթե նաև մի փոքր կմանրամասնեք դրա տվյալները, արդյոք դա on-line ռեժիմով է մարզումների ժամանակ դուք տեսնում եք, թե ընդհանուր ամփոփում եք մարզումներից հետո եւ արդյոք դա մեծ նշանակություն ունի կազմի ինտուիցիան հարցում։ Չէ, դա այդքան կազմի ինտուիցիան հարցում, մենք ուղղակի իրանց ֆունկցիոնալ վիճակին դրանում նայում, ու նայում ենք անմիջապես մարզումից հետո, ու երկու անգամ նկատում ենք, ու իրանց էլ անպայման ցույց ենք տալիս։ Ոնտեղ կան շատ մի քանի կետեր, որ մեր շատ ընդեղ համարակրքիտ է, բայց մեզ հետաքրքրում զուտ մի 3-4 կետ, որ գտնում ենք, որ օրինակ ինձ համար ավելի շատ հետաքրքիր է խաղի ինտենսիվությունը, որտեղ ժամանակակից ֆուտբոլը ինտենսիվ է, չկա, դա ինձ շատ հետաքրքրում է։ Թե ինքը ինչքան դիստանցիա կվազեց, այդքան իր մեր համար էական չի, կարևոր է այդ ինտենսիվությունը։ Մինասյան նախորդարձակած միջեր ներկայացել Արման Ալեքսյան Արմսպորտ, այս հարցը տվել եմ նաև Արթուր Պետրոսյանին ու չեմ ստացել բավարար պատասխան, կգնանք հիմա ձեզնից լսել։ Ֆուտբոլը ամեն ինչ պետք չի բացառել, ենթադրենք Յուրչենկոյի հետ պարզապես չի ստացվում, Վերշենկոյի համաձայնության գալ ու չի գալիս հավաքում։ Ո՞վ է մեր ընտրանու առաջին համար այս ընթացքում, ինչ Արամ Հայրապետյանը հրավիրվել է ըստ երևույթին ու խաղացել է, այնպիսի սխալ չի եղել կամ այնպիսի բան չի եղել, որ երկրպագուները դժգոհ լինեն նրանից, ձեր աչքով նա կարող է լինել խաղացել։ Տեսեք, հիմա կան 3 դարպաս հատար, Հայրապետյան Արամ, Գոռ Մանուկյան և Այվազով։ 3-ից ցանկացած այդ խաղին կարող լինի համար առաջին։ Մյուս երկուսը Արսեն Մեգլարյան և Վալերի Ոսկունյանը, իրանք ուղղակի ես ինչի ես հավաքին իրանց հրավիրել, որտեղ գիտեք նույն Արսեն Մեգլարյանը քիչ խաղ են պրակտիկանում, ես ուղղակի ուզում եմ իրանց ցույց տալ, որ ես իրանց վրա հույս եմ դնում։ Ու իրանք շատ բաներ պետք է փոխեն, ու ես դա պետք է տեսնեմ, որտեղ եթե մեր ներքին առաջին սկսեց, իրանք կհասցնեն 4-5 տուր խաղալ։ Իրանք կհրավիրեն, ամենը միտքս է, բայց նորից կրկնեմ, այս պահին եթե ինձ ես հարցը տալիս եք, ես հենց պատասխանեմ, որ այդ 3 դարպասապահն են, որից ցանկացածը կարող լինի համար առաջին։ Ֆավորիտներ չունեմ, բայց կար մի 4-5 հավաքական, որ կարող են հաղթել, ինձ թվում է Ֆրանսիա, Բրազիլիա, Արգենտինա, Գերմանիա, Իսպանիա, այս 5 հավաքական, բայց օրինակ լավ տպավորություն թողնում ու Բելգիայի հավաքական։ Պարոն Մինասյան, Գագի Եղազարյան +1, կապված Ալեքսանդր Կարապետյանի հետ, ինքը մտնում է ձեր պլանների մեջ։ Ինչ են սխանում այդ հարցակողին մստիկ, չէ ինձ հարցակողին։ Սուսենբուրգի առաջնության, իտեն այն հարցակողները, որ մենք հիմա ունենք, են ունեց ասեմ, որ մասպաս չունենան, մենք էլ դիրկում ունենք 5-6 ֆուտբոլիստ, ինձ որ այս պանին չի Եվ մեկ էլ կապված մեր դուք ասում եք, որ ձեզ համար սխեման կարևոր չի, բայց ընդհանուր առմամբ, երբ որ թիմը տակտիկապես լավ պատրաստված է լինում, մնացած գործոնները ինքը կարողանում է կոմպենսացնել։ Ինչ կասեք այդ մասին։ Եթե ես չասեցիք, ես կարևոր ես ասում ինձ համար այդ սխեման մեջ ֆուտբոլիստ ակտիվ։ Իհարկե սխեման կարևոր, եթե կարևոր չլիներ, մենք չենք փորձարկի սխեմաները երկուսը։ Կարևոր է իհարկե, բայց եթե դու սխեման ընտրում ես, բայց այդ ֆուտբոլիստը այդ առաջադրանքը չի կատարում, այդ սխեման ինչ արժեք ունի։
Պետրովակի հասկանեց խեմայի մեջ կոնկրետ օրինակ մենակետային ինչ պետք է անի, պաշտպանության ժամանակ, հարձակման ժամանակ։ Իսկ դեռ արդեն ֆուտբոլիստի որակն ու ցանկությունը շատ կարևոր ամենից հաստիքն է։ Համենայն դեպս մեր խաղերի ժամանակ այդքան վարչ չի արտահայտում սխեմաները։ Որ խաղերի վերջի երկուսի մասին, վերջի երկուսի մասին։ Դա այդքան որ նորեկ լինեն ոնց կարտահայտում։ Պարոն Մինասյան, Տիգրան Բարսեղյանը երկու խաղում է, երկու հանդիպումներում է խաղում է առջևի գծում, որպես կենտրոնական հարձակող, բայց անընդհատ տեղաշարժում էր, նահանջում, եզրեր տեղափոխվում, ինչ կասեք նրա խաղի մասին և արդյոք այս երկու հանդիպումներից հետո նա հանդես չի գա այդ կենտրոնական հարձակողի դիրքում այդ խաղը եզրում։ Լավ, ինքը երեք դիրքում աչից, ձախից և կենտրոնական հարձակողը շատ ցանկացած մնա չնիմա դրանք։ Ինչ վերաբերում է շատ էր նահանջում, դա մեր պահանջն էր։ Որտեղ մեր խաղային պրինցիպի մեջ մտնում է, որ պաշտպանվում են բոլորը։ Ոչ մեկ արտոնյալ չի, որ ինչ-որ պաշտպանական գործողությունից իրան առանձնացնի։ Ամենակա։ Ինչևէ, որ շատ էր եզր դնում, այդ արդեն լավ չի։ Որտեղ եթե մենք խաղում ենք մեկ հարցրակողով, ինքը ավելի պետք է գործի կենտրոնական զինք։ Ամենակա երևի մարզիչների մոտ միշտ դիլեմա է եղել ներեւ փխիթարանին օգտագործել ինչ-որ խնդրահարույց դիրքը փակելու համար, թե հենց փխիթարանին օգտագործել փորձելով նրա առավելագույնը ստանալ։ Ձեր մոտ այդ հարցը ինչպիսին է ու արդյոք կա ինչ-որ սկզբունքային որոշում դրա հետ կապված։ Չէ, մենք իրան օգտագործել, ինքը այն ֆուտբոլիստն է, որ ես չեմ հասկացել, եթե իրան աչք-աչքան խաղացնենք, իր խաղի էֆեկտիվությունը չի իր խաղի, այս թիմի խաղի էֆեկտիվությունը։ Իսկ մեզ պետք է թիմային խաղի բարձր էֆեկտիվություն։ Ես գտնում եմ կարծիքին, որ ինքը պետք է շատ մոտ խաղա հարձակման մասին։ Իմ կարծիքը սա է։ Ու ես երբեք իրանով խնդիրներ չեմ փակելու հավաքական։ Ես մտածել եմ, թե իրանով ոնց խնդիր ունեմ հավաքական։ Իսկ դրա համար մենք պետք է օգտագործենք իրանից այն կարծիքը ավելի հարձակման գծի։ Բայց չի բացարձակում, օրինակ այս վերջին սխեմայի մեջ ինքը սկսեց մի քիչ հետևից ավելի գործել։ Բարձր կան է։ Հակա Զաքարյանի բարոյեսքոմ, բարոյ Մինասյան, եթե Ամոքսիսյան Ամեդենկով Հրասենի ապակինը, քանի որ նա նշել էր, որ իրեն 3-4-անից պետք լինի, ում եք տեսնում նոմինալ հարցակողի դերում և ով կկարողանա եզրափակել մեր հավաքականի գիրոհները, որովհետև մեզ այդ խաղերում գոլ են պտտվելուսի նկարծությունը։ Դե լավ չի, որ թիմը մենակ հարցակողն է գործում, այլ պետք է գոլն էլ կարողանան գործել։ Մի կատին եմ առջևի գծի ֆուտբոլիստներ, բայց մենք դեռ ունենք Սարգիսը, ունենք Ուսեմ Կորյանը, մեզ կմիանա Դամյանը, կմիանա նույն Բարսելոնա Տիգրանը, այսինքն 4 հարցակող ունենք։ Հարցեր կան։ Շնորհակալություն։